Ձեր այսօրվա ակցիան ինչ նպատակ ունի եւ ինչ ասելիք ունեք ԵՄ դեսպանին։ Այսօրվա ակցիայի միջոցով նամակ ունենք հանձնելու Եվրամիության ներկայացուցչությանը։ Մենք, ինչպես գիտեք, Հայրենիք կուսակցության նկատմամբ իրականացվում են ճնշումներ, ապօրինի կերպով ուրեմն ձերբակալվել է կուսակցության գլխավոր քարտուղար Խաչիկ Գալստյանը, ինչպես նաև Էջմիածնի տարածքային կառույցի պատասխանատու Արամ Քոչարյանը։ Մենք հրավիրում ենք ներկայացուցչության ուրեմն ուշադրությունը նշված գործի վրա, որպեսզի նաև հանրությունը ավելի շատ տեղեկություն ունենա, թե ինչա կատարում։ Իրականում, գիտեք ինչ, մինչև բուն նյութին հասնելը ես մի հարցի շուրջ ուզում եմ խոսել, ֆիքսել։ Մեր, ես գիտեմ հասարակական ընկալումը ինչպիսին է, նայում, ասում են, այ տեսեք, չգիտեմ, իշխանությունները, քանի որ այդ քարոզչական գրոհը իրականացնում են, ընդդիմություն, ձայների, չգիտեմ, ձայներ առնել, հա, ոնց որ սիրում են ասել, կոռուպցիա եւ այլն։ Ես ուզում եմ հիմա դիմել մեր հանրությանը, քանի որ շատ լավ առիթ ունենք։ Սիրելի ժողովուրդ, այսօրվա Հայաստանում Նիկոլ Փաշինյանի գլխավորած չակերտավոր ժողովրդավարական Հայաստանում ովքեր են նստած։ Քաղաքական գործիչներ, կուսակցությունների ներկայացուցիչներ, սրբազաններ, լրագրողներ, բոլորը ընդդիմադիր քաղաքական հայացքներով։ Իսկ ուր են այն պաշտոնյաները, որոնց տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ Նիկոլ Փաշինյանը մեղադրել է եւ մեղադրում է երկիրը թալանելու, կոռուպցիայի ու էլ ամեն ինչի մեջ։ Այդ մարդիկ ազատության մեջ են, բիզնես են անում, ժամանակ առ ժամանակ այցելում են դատարաններ, ժամանակ առ ժամանակ տեսնում ենք, չգիտեմ, մեկից մի հատ բրենդային կոստյումի գումար են բռնագանձում, մյուսից մի հատ հողակտոր ու իրանց համար իրանց կյանքը վայելում են։ Իսկ այն մարդիկ, ովքեր ունեն հստակ քաղաքական դիրքորոշում, սկզբունքներ, ենթարկվում են քաղաքական ճնշումների։ Պարոն Հարությունյան, կոնկրետ Հայրենիք կուսակցությունը այս փուլում ինչով է անհանգստացնում Նիկոլ Փաշինյանին, եթե հաշվի առնենք, որ դեկտեմբերի 30-ին երկու հոգի կալանավորվեց, մեկը 2 ամսով պարոն Գալստյանը եւ 1 ամսով Արամ Քոչարյանը։ Հայրենիք կուսակցությունը Նիկոլ Փաշինյանին անհանգստացնում է ոչ միայն այս փուլում, այլ ստեղծման օրվանից ի վեր։ Եթե նայում ենք մեր կուսակցության գործունեությունը, իսկ դա բոլորի համար հասանելի է, տարիներ շարունակ փողոցային պայքարի բոլոր հնարավոր քաղաքական միջոցներով պայքարել ու շարունակում ենք պայքարել այս իշխանության դեմ, մինչև տեղի կունենա սպասված իշխանափոխությունը։ Հետևաբար, հիմա քանի որ սպասում են նաև ընտրություններ, ընտրություններին ընդառաջ ճնշումները մեծանում են, գործ սարքելու պրակտիկան ավելանում է։ Տեսեք, ամենամեծ աբսուրդը գիտեք ինչում է կայանում։ Ես մամուլից տեղեկանում եմ, որ այս գործով 13 թե 23 ձերբակալված կա։ Ընդամենը 2 հոգին են Հայրենիք կուսակցության ներկայացուցիչ։ Բայց նայում ես մի մեծ վերնագրեր, հայտարարություններ, ովքեր են այդ մարդիկ, ինչ կապ ունեն մեր հետ։ Ոնց կարան նույն գործով անցնել։ Հիմա այսօրվա ակցիայի նպատակը ո՞րն է եւ ինչ ակնկալիք ունեք մի գրասենյակից, որը որևէ կերպ չի արձագանքում ոչ միայն Խաչիկ Գալստյանի, այլ նաև մյուս անազատության մեջ գտնվող անձանց իրադարձությունների վերաբերյալ պահպանում է տոտալ լռություն։ Շատ լավ հարց եք տալիս։ Դա նույնն է, գիտեք, որ ասենք, եթե մի անգամ փորձեցինք իշխանափոխություն անել, իշխանափոխություն չեղավ, ուրեմն պետք է իշխանափոխության մասին չմտածենք։ Եթե մի անգամ որևէ սոցիալական խնդիր ունեցանք, դրա մասին բարձրաձայնեցինք, անկախ նրանից ով է իշխանության, այդ խնդիրը չլուծվեց, ուրեմն պետք է այդ խնդիրները չբարձրաձայնենք, չասենք։ Ոչ, ոչ, քաղաքականությունը նախ եւ առաջ, մանավանդ մեր նման թույլ ժողովրդավարական երկրներում ենթադրում ու պարտադրում է հետևողականություն, իսկ մենք այդ հետևողական պայքարը տանում ենք։ Իսկ ով է ասել, որ Եվրամիությունը նույն, հա, որը նախկին տարբեր իշխանությունների ժամանակ շատ ավելի համարձակ հայտարարություններ էր անում տարբեր իրավիճակների, քաղաքական գործընթացների ժամանակ, քան այս իշխանության ժամանակ։ Բայց դա չի նշանակում, բայց դա ներողություն, դա չի նշանակում, որ մենք պետք է ասենք, որ գիտեք ինչ, դե որ այդպես է, ուրեմն մենք դրա հետ համերաշխ ենք, մենք մեր իրավիճակը ներկայացնում ենք, օգտվում ենք բոլոր այն հնարավոր քաղաքական միջոցներից, գործիքներից, որպեսզի հասնենք հաջողության։ Մենք նաև գիտենք, Ես ինքս նաև գիտեմ, որ տարբեր անձնական զրույցների ժամանակ նույն ԵՄ ներկայացուցիչ, տարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչներ այս իշխանությանը ներկայացնում են որոշակի խնդիրներ, ու դրա համար դա կրկնում եմ, եւս մեկ հնարավորություն է քաղբանտարկյալների իրավունքները պաշտպանելու, որը մենք իրացնում ենք։ Պարոն Հարությունյան, ո՞րն է պատճառը, որ այսօր այդ կառույցները այսօր լուռ են, իսկ նախկին իշխանությունների ժամանակ լուռ չեն եղել։ Շատ պարզ պատճառ կա իրականում, բոլորի համար տեսանելի։ Ունենք իշխանություն, որը տարբեր միջազգային կենտրոնների հաճոյանալու համար Հայաստանի հաշվին գնում է զիջումների։ Հետևաբար, գիտեք ինչ, ես հեռու եմ այն մտքից, որ ասում ենք, այ տեսեք, բան, երբ որ ասում ենք ժողովրդավարություն, բացարձակ ժողովրդավարություն է, որևէ երկրում, որևէ միջազգային կառույց, հա, առաջնորդվում է բացարձակ ժողովրդավարական կանոններով։ Իհարկե կան երկակի ստանդարտներ, բայց նաև կա սեփական դեմքը փրկելու խնդիր, իսկ այս դեպքում, քանի որ Եվրոպան համարվում է ժողովրդավարության, այսպես կենտրոնը, հա, համաշխարհային կենտրոնը, իրենք իրենց դեմքը փրկելու խնդիր ունեն, հետևաբար պետք է քայլեր իրականացնեն, որպեսզի իրանց դեմքը փրկեն։ Բաստիոնը Հայաստանը չէ։ Ժողովրդավարության բաստիոնը Հայաստանն էր միայն այս իշխանության հռչակումների մակարդակում, իսկ փաստը այն է, կրկնում եմ, ես խոսում եմ միայն փաստի մասին, որպեսզի այ չասեն, ասում են, բերում եմ հիմնավորում, ովքեր են այսօր Հայաստանում, ուրեմն փակի տակ, բանտարկված քաղաքական ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ։ Ուր են այն տարբեր պաշտոնյաները, որոնք ինչպես Նիկոլ Փաշինյանն ու իր ուրեմն քաղաքացիական պայմանագիրներ պնդում, երկիրը թալանել են, միլիարդատեր են, չգիտեմ, սպանել են, գողացել են։ Ուր են։ Այդ մարդիկ շարունակում են բիզնես անել, հանգիստ ապրել, իսկ մեր նման մարդիկ, գիտեք ինչ, Խաչիկ Գալստյանը, պրոֆեսոր Խաչիկ Գալստյանը, դասախոս, կրթում է երիտասարդների, չէ՞։ Այս իշխանության այ նման մարդիկ խանգարում են։ Պետք չի ունենալ նման մարդիկ։ Հակառակը պետք է լինեն մարդիկ, ովքեր միայն միացնեն հանրային հեռուստաընկերությունը, նայեն Հայաստան, ասեն, էս ինչ լավ է, կյանքը ուրախ, ամեն ինչ լավ է։ Ինչ ակնկալություն եք այս կառույցից։ Տեսեք, երբ դուք չեք, Ես արդեն նշեցի, որ մենք օգտվում ենք այն հնարավորությունից, որը կա, քաղաքական հնարավորությունը, ու ակնկալում ենք Եվրամիության կողմից որոշակի քայլեր։ Տեսեք, Եվրամիությունը սովորաբար սենց է պատասխանում, ասում է, որ քանի որ ընթանում է նախաքննություն, մենք այս փուլում չենք կարող միջամտել։ Դա դուք ինչ կարող եք առաջարկել, նրանց ինչ եք, դեպի ուր եք ուղղորդում։ Այդ մարդիկ ասում են, մենք դեռևս ոչ մի չենք կարող անել։ Տեսեք, նույն նախաքննություն կլինի, ես հասկանում եմ, օրենքով որոշակի նաև սահմանափակումներ կա, թե չէ, մեր փաստաբանները վստահ եմ շատ մանրամասներ կներկայացնեն հանրությանը, որպեսզի մարդիկ տեսնեն, թե այս գործը ոնց որ ընդունված է, ասել ինչպիսի ջուր է, բայց նաև նույն Եվրամիությունը, այլ միջազգային իրավապաշտպան տարբեր կառույցներ իրենց ուշադրությունը պետք է դարձնեն, հրավիրեն, դրա համար իրենք ունեն տարբեր գործիքներ, այդ թվում դիվանագիտական գործիքներ, որոնք ուրեմն իրենք պետք է կիրառեն։ Գիտեք ինչ, շատ բաներ կա, որոնք արվում են հրապարակային, բայց բաներ է կան, որոնք արվում են շփումների, հա, դիվանագիտական շփումների ընթացքում։ Շնորհակալություն։